Մոտենում են վերջին զանգի օրերը և դպրոցներում սկսվում են ավարտական միջոցառումների նախապատրաստությունները։ Այս շրջանում զգալիորեն աճում են նաև ծնողների ծախսերը՝ կապված հանդերձանքի, նվերների, ծաղիկների և տոնական միջոցառումների կազմակերպման հետ։ Չնայած ֆինանսական դժվարություններին, աշակերտներն ու ծնողները փորձում են այս օրը դարձնել հիշարժան և տոնական, նշելով կյանքի կարևոր փուլերից մեկի ավարտը։ Ես կասեմ, մեր ժողովուրդը թող հեշտ չենեն, սավսեմ են բան եղել մեր ժողովուրդը, հայ մի վերջի զանգ կենեն, ինչ որ հարսանիք է, ում է պետք։ Մենք որ չէինք ենե, ինչ չավարտեցինք, մարդ չդարձանք, հայ մի չունևորն է, չունևորը, ունևորին կայ, գուկա կրեդիտ կառնե բանկին, չինչի մեր երեխից ճիտը ծուռ մնա։ Եկենե հետևե գուկա վախտը տալու, ահա, թե մալաբրանք ունի, ուզածած մալաբրանք են սաղ ծախու, բերետ վարձը տա։ Խոսքին ինչքան ունիս, 300 լարի ունիս, 400 լարի ունիս, այդքան ար, տունը տի, թող ժողովուրդը գան մեկ-մեկ բաժակ վերցնեն, շնավորեն, էդ տան, ում է պետք, այդքան շորը կառնեն, այդքան ծախսը կենեն, ծախս ենելուն, փարան տու մանչուտ, թող էդը հանգչի գա։ Հարսնիկի պես բան կեն, հիմի բարոխերով վախտը գուկա, 19-ին է, 21-ին է, գնա ռեստորանները սաղ, Վալերին քովը, Ծոմախոյին քովը, Մոսոյանին քովը, այնտեղ վերը, սաղ պոլնի, հա, էդ գում է պետք, լիշնի ծախս։ Որ չերեցինք ինչ, մեր վախտը չկար այդ բան։ Թազա շոր ար, թազա բան հակի, տոյեսին, ինչ որ դպրոց կերտանք, հետո վեր բան երեցինք, ավարտեցինք։